La Terre. Երկիր կոչվող մեր հրթիռով, կճանապարհորդեն Կարեկակի շուրջ, որը կտևի մեկ տարի. Nous nous approchons de la fin. Հետևար ամիսը վերջանում է. Dans la Rome. Ին Ռոմում, հետևարը դառնա վերջին ամիսը. Սկսած Հուլիոս Կեսարի ժամանակներից, 4 տարին մեկ անգամ հետևարին ավելացնում էին 1 օր, հետևարի 29-ը. Ինչու? Որովհետև մենք Կարեկակի շուրջ 1 ամբողջական պտույտ կատարում ենք ոչ թե 365, այլ 365 ու 1/4 օրում. La Terre arrive à la. Փետրվարի 28-ին օրվա վերջում մեր մոլորակը հասնում է այստեղ։ Տարին ավարտելու համար նրան անհրաժեշտ է 1/4 օր։ Երկիրը շարունակում է իր ընթացքը։ Քանի որ այս նոր ընթացքը սկսվում է 1/4 օր տարբերությամբ, 1 տարի հետո հասնելով փետրվարի 28-ին, տարին փակելու համար նրան անհրաժեշտ է 2/4 օր, այսինքն կես օր։ 1 տարի հետո 3/4 օր, իսկ 4-րդ տարին 4/4, այսինքն 1 լրիվ օր։ 4 տարին 1 անգամ երկրի 1 տարի տևող պտույտի եւ ամենօրյա ռիթմի միջև եղած ճեղքը փակելու համար ավելացնում ենք հայտնի փետրվարի 29-ը։ Tous les 4 ans on a donc 4 տարին 1 անգամ մեր մոլորակ Կարեկակի շուրջ պտտվում է 366 օրում։ 366 pour éviter que notre calendrier. Այդ տարին կոչվում է նահանջ տարի, որը ցույց է տալիս, որպեսզի մեր օրացույցը ժամանակից հետ մնա։ C'est ce que fait. Ah, espèce de gaz voit Julius Caesari Kovmitz, սահմանված Julian օրացույցը. Si on rajoute. Եթե 4 տարին 1 չավելացնենք փետրվարի 29-ը, մարտ ամիսը ամեն տարի 1 օր շուտ կսկսվեր։ Au bout d'un siècle. Մեկ տարի հետո եղանակների եւ օրացույցի միջև 1 ամիս տարբերություն կլիներ։ Այսինքն, զատիկը կտոնեին ծմրանը, իսկ ամանորը սրբերի օրը, նոյեմբերի 1-ին։ Եվ այս խառնաշփոթը գնալով կխորանար։ Շնորհակալություն Հուլիոս Կեսարին։ Սակայն փետրվարի 29-ը բոլոր հարցերը չէր լուծում։ Հուլիան օրացույցում փետրվարի 29-ի հետ ավելացնում էին 38 րոպե։ 16-րդ տարի վերջում արդեն հավաքվել էր 10 ավելորդ օր։ Այդ ժամանակ Հռոմի Գրիգորի 3-րդ Պապը, որն աստվագիտության մեծ սիրահար էր, կրճատեց այս 10 օրը և հոկտեմբերի 4-ին հաջորդեց հոկտեմբերի 15-ը։ Pour éviter que le որպեսզի նույն սխալը չկրկնվեր, որոշվեց դարի վերջին թվերին 1700-ին, 1800-ին, 1900-ին նահանջ օր չավելացնել։ Դրա փոխարեն այն ավելացնել 400 տարին մեկ։ Ահա թե ինչու 2000 թվականին փետրվարը 29 օր էր։ Notre calendrier grégorien. Այս փոփոխությունների շնորհիվ Գրիգորյան օրացույցը 3000 տարում կավելանա 1 օրով։ Mais dans les pays. Իսկ ուղղափառ եկեղեցում պատկանող Ռուսաստանում եւ Հունաստանում պահպանվեց Հուլիան օրացույցը։ Ceci explique. Այդ պատճառը, որ զատիկը Հունաստանում, իսկ ամանորը Ռուսաստանում տոնում էին 13 օր ուշ։ La Noël russe également. Mais pourquoi 13? Ինչու 13? Եթե Հռոմի Գրիգորիս Պապը կրճատել էր 10 օր։ Հռոմի Գրիգորիս Պապի ռեֆորմից հետո մինչ այժմ Հուլիան օրացույցը պակասել է եւս 3 օրով։ Այսինքն ընդամենը 13 օր։ 13 jours de retard. Bien synchronisé. Օրացույցի եւ մեր մոլորակի կապը վերացական չէ, այլ միաժամանակ արտացոլում է եղանակների ռիթմի եւ դիեզերկի միջև եղած հարաբերությունը։ Tel que nous les vivons. Si ce calendrier. Եթե այս օրացույցը լավ կարգավորված է, ինչու են զատիկը տոնում մարտին կամ ապրիլին։ La date de զատիկի օրը կախված է ոչ միայն արևից, այլ նաև լուսնից։ Զատիկը տոնում է գարնանային առաջին լիա լուսնին հաջորդող կիրակի օրը։ Il existe aussi des Մահմեդականները ունեն նաև լուսնային օրացույցեր։ Նորալուսնի հաջորդ օրը, երբ հայտնվում է լուսնի մահիկը, նրանց մոտ դա Ռամադանի ավարտն է, մեծ Պասի ժամանակ։ Synchroniser les cycles. Դժվար է հետևել արեգակի եւ լուսնի բոլոր պտույտներին միաժամանակ։ Այն պահից սկսած, երբ մարդիկ փորձում էին չափել ժամանակը եւ օրացույցներ կազմել, բախվեցին այս դժվարությանը։ Մեր գիտեցած ամենահին օրացույցը Անգլիայում գտնվող Stonehenge կառույցն է։ Նրա առանցքը ճշգրտորեն ուղղված է հունիսի 21-ին, արևադարձի օրը ցակող արևին։
Իսկ լուսինը դիտելու համար անհրաժեշտ էին բազմաթիվ առանցքներ, որովհետև նույն դիրքերը կրկնվում էին 18 տարին մեկ անգամ. Այնուամենայնիվ մեր նախնիները կարողանում էին կանխագուշակել արևի և լուսնի խավարումները, միավորում էին արևային և լուսնային օրացույցները. Մյուս մոլորակները օրացույցի կարիք չունեն. Երկրի վրա ժամանակը չապելու և եղանակները կանխատեսելու անհրաժեշտությունը քաղաքակրթության պահանջն էր. Մեր մոլորակը միակ տեղը չէ, որտեղ հող կա. Մեր հարևան մոլորակները Մերկուրին, Վեներան և Մարսը նույնպես հողից են. Դրանք կոչվում են կարծր հողային մոլորակներ. Օրինակ, Վեներայի վրա կարելի է քայլել, եթե այնտեղ տաք լիներ. Մենք մի օր անկասկած կհայտնվենք Մարսի վրա, բայց ոչ Սատուրնի կամ Յուպիտերի. Գուցե այս մեծ մոլորակները կարծր միջուկ ունեն, սակայն մեծ մասամբ պատված են գազով. Յուպիտերի զանգվածը 300 անգամ ավել է երկրի զանգվածից, այնպես որ նրա տիեզերական ձգողականության ուժը մեզ կչզմեր։ Նույնը կկատարվեր Սատուրնի դեպքում, որևէտև նրա զանգվածը 100 անգամ ավել է մեր մոլորակի զանգվածից։ Մոտ ապագայում միակ մոլորակը կճանապարհորդենք ամենայն հավանականությամբ Մարսին, բայց ամենից առաջ հոգտանենք երկրի մասին, չէ՞ որ այն արեգակնային համակարգում միակ տեղն է, որտեղ կարելի է ապրել։ Հաջորդ անգամ մենք ձեզ ցույց կտանք արևի խավարումը, որը տարեկան 2 անգամ է լինում։ Լուսինը հայտնվում է արեգակի և երկրի մեջտեղում և ծածկում արեգակին։ Լուսինը երկրի շուրջ պտտվում է 4 շաբաթում։ Երբ լուսինը գտնվում է այստեղ և արևը լուսավորում է նրա ամբողջ երեսը, դա լիա լուսինն է։ Հետո կամաց լուսնի հեռանալու հետ լուսավորում է միայն նրա մի մասը, դա կիսալուսինն է։ Այդ ժամանակ լուսինը հատում է երկրի ուղեծիրը և մենք հեշտությամբ կարող ենք պատկերացնել մեր մոլորակի շարժման ուղղությունը։ Այնտեղ, որտեղ հիմա լուսինն է, մեր մոլորակը կհայտնվի 4 ժամ ուշ։ Հետո լուսինը կանցնի ուղեծիրի վերջին քառորդը և արեգակի հետ կհայտնվի նույն գծի վրա, դա նորա լուսինն է։ Հետրվար ամսին երկրի լուսնի արեգակի նույն գծի վրա հայտնվելը բացառիկ է։ Լուսին իր ստվերը կնետի երկրի վրա և ամբողջովին կծածկի արևին։ Արևի խավարումը տեսանելի կլինի Սիբիրում, սակայն դուք այն կտեսնեք ձեր էկրաններին։ Հաջորդ անգամ ձեզ կբացատրենք, թե ինչու արևի կողմից լուսավորված մոլորակները ցերեկը չեն երևում։ Ինչու ցերեկը լուսինը երևում է, իսկ աստղերը ոչ։ Պատասխանները հաջորդ անգամ։ Բարի ճանապարհ, բոլորս դեպի տիեզերք։ Թարգմանությունը կատարվել է Հայաստանի Հանրային Հեռուստատեսությունում։ Թարգմանիչ Լավինիա Կարապետյան, ձայնագրման ռեժիսոր Հասմիկ Մարգարյան, ձայնագրման օպերատոր Ռուզաննա Նորեկյան, կարդաց Սամսոն Ստեփանյան։